Հարգելի հյուրեր, հարգելի զինակիցներ, լրատվական միջոցների ներկայացուցիչներ, անկեղծ ասած, ես բավականին ոգևորված եմ այն մթնոլորտով, որ այսօր տիրում է այս դահլիճում։ Հնչած ելույթները ինձ թույլ են տալիս եզրակացնել, որ այն համախմբումը, այն կոնսոլիդացիան, որի մասին մենք խոսում ենք, այնքան էլ երազանքային բան չի եւ բավականին իրատեսական է։ Հատուկ ոգևորության առիթ է նաև այն հանգամանքը, որ այդ մթնոլորտը ձևավորվում է այս պատմական դահլիճում, որտեղ իսկապես 1990 թվականին հռչակվեց Հայաստանի անկախության հռչակագիրը։ Հիմա դիմեմ զինակիցներին։ Սիրելի զինակիցներ, նախ ցանկանում եմ ասել, որ հպարտ եմ այն հանգամանքի համար, որ Հայ ազգային կոնգրեսի վարչության, Հանրապետական խորհրդի կողմից մեր, թույլ տվեք ասել, լեգենդար կուսակցության բոլոր սկզբնական կազմակերպությունների միաձայն աջակցությամբ ընտրվել եմ Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածու առաջիկա խորհրդարանական ընտրություններում։ Սա առաջին հավաքական հանդիպումն է այդ որոշման ընդունումից հետո, եւ ես չեմ կարող չօգտվել այս առիթից բոլորիդ իմ երախտագիտությունը հայտնելու վստահության այն հսկայական պաշարի համար, որ դուք ինձ շնորհեցիք, վստահելով այս ընտրություններում կոնգրեսին մեր հանրությանը ներկայացնելու պատիվը։ Ողջունում եմ այս դահլիճում հավաքված գաղափարական զինակիցներիս, որոնց հետ պայքարի մի քանի տասնյակ տարիների ճանապարհ եմ անցել, որոնց կյանքի գլխավոր առաքելությունը դարձել է մշտապես լինել ճշմարտության կողմը, լինել ազգային շահի պաշտպանության կողմը։ Անկախ նրանից, թե ինչ ենք ստացել այդ սկզբունքներին հավատարիմ լինելու համար, հաղթանակի բերկրանք, հպարտություն մեր պետականաստեղծ հաջողված գործերի կամ նվաճված ժողովրդավարական ազատությունների համար, թե անեծք, հալածանքներ, ոստիկանական մահակների հարվածներ, ազատազրկում, առողջության եւ շատ դեպքերում նաեւ կյանքի կորուստ։ Հիմա շրջվում եմ ետ, նայելով մեր երիտասարդների վրա, որոնք նույն գաղափարական արժեքների մղումով մշտապես գալիս են դեպի մեր շարքերը, եւ հույս ունեմ, որ նրանք սարսափահար չեղան այս իմ վերջին խոսքերից։ Վստահ եմ, որ ոչ, որովհետեւ չկա ավելի մեծ բերկրանք, քան ճշմարտության եւ արդարության առաքելության մեջ ապրելը։ Բայց ի՞նչ է կատարվում այսօր մեր երկրում։ Հիմա խոսենք մեր ընդհանուր գործերի մասին։ Այսօր մեր երկիրը գտնվում է անարդարների, անառակների եւ խաբեբաների ձեռքում։ Երկրի վարչապետը, որը ինքնասիրահարված տմարդի արկածախնդրությամբ մերժելով Մինսկի խմբի 2019 թվականի հայանպաստ խաղաղության առաջարկը, երկիրը սուզեց ազգակործան պատերազմի հորձանուտը, հայոց պատմության ամենախայտառակ եւ նվաստացուցիչ պարտությունը հանդգնում է ներկայացնել որպես ինքնիշխանության պահպանման մեծագույն հաղթանակ։ Պետությունը Ադրբեջանի նվաստ կամակատարի աստիճանի իջեցրած այս ողորմելին խոսում է անկախության աննախադեպ աստիճանի մասին։ Զանգեզուրյան միջանցքի հանձնումը մատուցվում է որպես ինքնիշխանության տրիումֆ։ Սահմանադրության խախտումները, շինծու գործերով քաղաքական հակառակորդների հալածանքները ներկայացվում են որպես պայքար եկեղեցու պղծության եւ ԿԳԲ-ի գործակալների դեմ։ Այս օրելյան պրոպագանդան զուգորդվում է էժանագին եւ անճաշակ քարոզչությամբ, դատարկ սրտիկների կլոունադայով, անճաշակ խրուշչովատիպ գլխարկներով եւ հանդերձանքներով, անսլուխ եւ անտաղանդ վարչաբենդությամբ, փնթի, անճաշակ, անկիրթ ծաղրածուն անմեկնելի մեծամտությամբ մեր ժողովրդին դաստիարակության եւ կրթության դասեր է տալիս։ Սահմանադրության օրենքների ահավոր կոպտագույն խախտումներով հալածանքներ են տեղի ունենում մեր հոգևորականների դեմ, քաղաքական ընդդիմախոսների դեմ։ Փաշինյանը իրան հռչակել է ըստ էության դիկտատոր։ Նա որոշել է, որ այլևս պետությունը ինքն է։ Օգտագործում է մեր սահմանադրությունը, որը ինստիտուցիոնալ անձնիշխանության էլեմենտներ է պարունակում իր անձնիշխան դիկտատուրայի հաստատման համար։ Եվ մի բան էլ պետք է իմանաք, կեղծ խաղաղության այս խոսակցությունների եւ դատարկ սրտիկների, հեծանվային շոու արշավների, մարքեթինգային ծամածռությունների հետևում թաքնված է մեծ համակարգային լավ կարգավորված կոռուպցիա։ Այսպես կոչված վարչաբենդի հետևում թաքնված է իսկական վարչաբանդա։ Սա բաներ չեն, կալամբուր չի, բառախաղ չի։ Եթե կոռուպցիան առաջ մենք այսպես էինք պատկերացնում, եւ դա այդպես էլ կար, որ բիզնեսմենները քյաշը դիպլոմատներում առած մտնում էին նախագահի մոտ եւ կաշառում էին նրան, որպեսզի ստանան հատուկ արտոնություններ, այսօր այդ նույնը արվում է կառավարության նիստերով կարգավորված ձևերով։ Այսինքն, կառավարությունը ընդունում է հարկային եւ այլ արտոնություններ բիզնեսմենների համար, որոնք ընդ որում կառավարական նիստերում են չզեկուցվող հարցերի ժամանակ, որից հետո վարձահատույց են լինում այդ բիզնեսմենները իշխանությանը, փոխանցումներ անելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ Իմ Քայլ հիմնադրամին։ Այսինքն, առաջ կոռուպցիան տեղի էր ունենում քյաշով, հիմա կոռուպցիան տեղի է ունենում փոխանցումներով, բացահայտ, բոլորի աչքի առաջ։ Հարց է ծագում, եթե մենք տեսնում ենք այս ազատության դեմ, այս ժողովրդավարական ազատությունների դեմ այս արշավները, եթե մենք տեսնում ենք այս համատարած կոռուպցիան, ինչու այդ ամենը չի տեսնում աշխարհը, ինչու արևմտյան դեմոկրատիաները աչք են փակում այդ ամենի վրա։ Դա ունի շատ պարզ բացատրություն։ Ժամանակին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ֆրանկլին Դելանո Ռուզվելտը, անդրադառնալով Նիկարագուայի դիկտատոր Անաստասիո Սոմոսայի կերպարին, ասեց մի ֆանտաստիկ ֆրազ։ Ասեց, միգուցե նա շան տղա է, բայց նա մեր շան տղան է։ Այսօր տեղի է ունենում հենց դա։ Նրան համարում են իրեն շան տղա, բայց գոնե արևմուտքի շան տղան լիներ։ Իրականությունը շատ ավելի դաժան է։ Նա դարձել է Ալիևի կամակատարը, որն էլ օգտագործելով իր կապերը Իսրայելի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմի հետ, ամբողջությամբ իրեն ենթարկեցրել է Փաշինյանին, դարձնելով նրան ըստ էության Ադրբեջանի կուսակալը Հայաստանում։ Այս վիճակից ելքը ո՞րն է։ Բոլոր հավաքվածներին այս դահլիճում, եւ մեր զինակիցներին, եւ մեր հարգարժան հյուրերին, ուզում եմ մի բան ասել, որ կա մի ելք, որ մենք կարող ենք միասնաբար իրագործենք։ Եւ դրա համար ես հիմա կընթերցեմ մեր Հայ ազգային կոնգրեսի 20, որն է, 23-րդ համագումարի բանաձևի նախագիծը, որտեղ մենք առաջարկում ենք այդ ելքերը։ Հայ ազգային կոնգրեսի 5-րդ, 23-րդ համագումարի բանաձև, որ պարզ լինի այս թվերը ինչ են նշանակում, սա որպես Հայ ազգային կոնգրեսի 5-րդ համագումարն է, բայց որպես Հայոց համազգային շարժման 23-րդ համագումարն է։ Հայ ազգային կոնգրեսը իր գերագույն նպատակն է համարում Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային անվտանգության շահերի պաշտպանությունը, այդ շահերին սպառնացող հակամարտությունների կարգավորումն ու երկարատև եւ կայուն խաղաղության հաստատումը, Հայաստանի սոցիալ-տնտեսական եւ գիտամշակութային հարատև վերելքի ապահովումը։ Հայաստանը այսօր կանգնած է օրհասական սպառնալիքների առաջ։ 2020 թվականին սկսված եւ մինչեւ օրս չավարտված պատերազմի հետևանքով հայաթափվել է Արցախը, Հայաստանի ինքնիշխան տարածքները հայտնվել են օկուպացիայի տակ, Ադրբեջանը շարունակում է պետականորեն կազմակերպված համակարգային հայատյաց քարոզչությունը, որպես պատանդ պահում եւ խոշտանգում հայ ռազմագերիներին եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Ադրբեջանը նաև հրաժարվում է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրել, առաջ քաշելով մեր երկրի ներքին հարցերին վերաբերող նվաստացուցիչ պահանջներ եւ պահպանելով պատերազմի վերսկսման վտանգը։ Հայաստանի վրա կախված է հետագա մարդկային եւ տարածքային կորուստների մահացու վտանգը։ Վտանգված է հայրենիքը, վտանգված է հայոց պետականության գոյությունը։ Իրավիճակը բարդանում է նաև աշխարհաքաղաքական հակամարտությունների սրումով, Հայաստանի անվտանգությանը սպառնում է ինչպես Արևմուտք Ռուսաստան, այնպես էլ ԱՄՆ-ի եւ Իսրայելի կողմից Իրանի դեմ սկսված պատերազմը։ Երկրի ղեկը մինչդեռ հայտնվել է մի քաղաքական ուժի ձեռքում, որ առաջնորդվում է շահամոլական եւ օտարածին օրակարգերով եւ փորձում վերածել Հայաստանը աշխարհաքաղաքական կենտրոնների կռվադաշտի։ Մոգոնելով Ռուսաստանի հետ իբր հիբրիդային պատերազմի ուրվականը, Նիկոլ Փաշինյանի ռեժիմը փորձում է ստանալ Արևմուտքի անվերապահ աջակցությունը ժողովրդավարական եւ քաղաքացիական ազատությունների դեմ սանձազերծված հալածանքներին, սերմանում պառակտություն ու ապօրինություն։ Մի իրավիճակում, երբ հայությանը օդի պես անհրաժեշտ է համերաշխություն եւ համախմբվածություն արտաքին սպառնալիքներին դիմագրավելու համար, ռեժիմը քաղաքական բոլոր ընդդիմախոսներին, որոնք կարող են իշխանությանը լուրջ մարտահրավեր նետել, առաջիկա խորհրդարանական ընտրություններում վերագրում է խաղաղության օրակարգը իբր պայթեցնելու եւ Ռուսաստանին ծառայելու շինծու մեղադրանքներ։ Հատկապես արգահատելի են ապօրինի հարձակումները հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ, որոնք, ըստ էության, ուղղված են մեր պատմամշակութային ինքնությանը քայքայիչ հարվածներ հասցնելու նպատակին։ Ժամն է նորից 1988-ի շարժման ոգուն հավատարիմ մեր ժողովրդի հավաքական հզորությամբ ձևավորել Հայաստանի եւ նրա ժողովրդի, մեր ամբողջ ազգի շահերից բխող իսկական հայկական օրակարգ։ Ելնելով այդ նպատակից հայտարարում ենք, որ Հայ ազգային կոնգրեսը մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին եւ իր առաջիկա քաղաքական գործունեության եւ ապագայում Հայաստանի կառավարման գործում առաջնորդվելու է հետեւյալ սկզբունքներով ու մոտեցումներով։ Առաջին՝ խաղաղության հաստատում եւ երկաթուղային հանգույցի կառուցում։ Հայաստանի կայունությունն ու անվտանգությունը մեծապես կախված են մեր երկրում հակադիր աշխարհաքաղաքական եւ Հայաստանի ազգային անվտանգության շահերի ներդաշնակեցման հետ ինչը ամուր հիմք կդառնա կայուն եւ երկարաժամկետ խաղաղության հաստատման եւ անվտանգության ապահովման համար։ Հայաստանը պետք է նաեւ հաղթահարի ծովից կտրված ցամաքային երկրի տնտեսապես անբարենպաստ կարգավիճակը, սեփական ինքնիշխան տարածքում կառուցելով երկաթուղային հանգույց, որը ոչ միայն թույլ կտա մեր երկրին առավելապես ինտեգրվել համաշխարհային տնտեսության համակարգում, այլև դառնալ ռազմավարական տրանզիտային կենտրոն։ Դրա լավագույն միջոցը Հայաստանի տարածքում ռազմավարական նշանակություն ունեցող տրանսպորտային հաղորդակցության հանգույցի կառուցումն է, որը կապահովի երկրի երկաթուղային կապը ինչպես արևմուտք-արևելք, այնպես էլ հյուսիս-հարավ առանցքներով։ Այսպիսով, Հայաստանը կհաղթահարի առևտրատնտեսական կարևորագույն ուղղություններով երկակի ցամաքային երկիր, այսինքն՝ նավահանգիստներից երկու երկրով կտրված լինելու հանգամանքը, եւ մեկ երկրի միջոցով ելք կստանա դեպի Միջերկրական ծովի եւ Հնդկական օվկիանոսի նավահանգիստներ, էապես մրցունակ դարձնելով Հայաստանի տնտեսությունը։ Մեր առաջարկված TRIPP պլյուս BRICS նախագծի իրականացումը այսպիսով ոչ միայն կհաստատի կայուն խաղաղություն, այլ նաև կնպաստի Հայաստանի սոցիալ-տնտեսական արագ զարգացմանը։ Երկրորդ, իրատեսություն եւ ռազմավարական մտածողություն։ Այսօր ամենակենսական խնդիրն է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը, մեր պետության պահպանումը, ազգային ինքնության եւ դարերով ձևավորված պատմամշակութային արժեքների պաշտպանությունն ու զարգացումը։ Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության ապահովումը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմաններում եւ այդ սահմանների անձեռնմխելիությունը արտաքին քաղաքականության գերխնդիրն է։ Հայաստանի քաղաքականությունը պետք է զերծ լինի պատմական անցյալի հետ կապված հույզերից եւ անիրատեսական ամբոխահաճո խոստումներից։ Պաշտպանելով արցախահայերի հավաքական վերադարձի իրավունքը պատմական հայրենիք եւ հաշվի առնելով, որ նման վերադարձն անհնար է հայատյաց եւ բռնատիրական Ադրբեջանի ինքնիշխանության ներքո, պետությունը արցախցիների իրավունքների պաշտպանության հարցում այս ժամանակաշրջանում պետք է կենտրոնանա Հայաստանում նրանց սոցիալ-տնտեսական ինտեգրման եւ միջազգային ատյաններում ու դատարաններում գույքային եւ այլ իրավունքների պաշտպանության գործի վրա։ Երրորդ, հավասարակշռված եւ բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, կոմունիկացիոն ինտեգրացիա։ Արևմուտք-արևելք գլոբալ աշխարհաքաղաքական հակամարտության մեջ Հայաստանը չպետք է որևէ կողմ բռնի, այլապես մեր երկիրը կվերածվի գերտերությունների միջև պայքարի կռվախնձորի եւ կենթարկվի հակառակորդ կողմի կործանարար պատժամիջոցների։ Մենք չպիտի դառնանք հակամարտող երկու ճամբարներից որևէ մեկի սատելիտը, կցորդը։ Որպես գոյատևման եւ զարգացման միակ միջոց պետք է ընտրվի բոլոր ուղղություններով փոխշահավետ համագործակցության զարգացումը։ Արևմուտք-Ռուսաստան հակամարտության նկատմամբ չեզոքությունը, Հայաստանի դիրքավորումը որպես համագործակցության կամուրջ բոլոր շահագրգիռ կողմերի համար։ Այո, հնարավոր է վստահելի հարաբերություններ ունենալ միաժամանակ եւ Ռուսաստանի, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների, եւ Եվրոպական Միության, եւ Իրանի, Հնդկաստանի, Չինաստանի հետ, եթե վարում ես իսկապես անկախ քաղաքականություն։ Բոլոր այս ուղղություններով բարելավված հարաբերությունների հիմքով հնարավոր է նաև ավելի ուժեղ դիրքերից խնդիրները արդյունավետ կարգավորել Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Չորրորդ, արմատական տեխնոլոգիական արդիականացում, մի ծրագիր, որ մենք կոչում ենք Հայաստանի տեխնոլոգիական հեղափոխությունը։ Աշխարհի Ուստի հայտարարում ենք, որ պատրաստ ենք այդ նպատակով սկսել նաև կոնսոլիդացիայի գործընթաց Ուժեղ Հայաստան կուսակցության և այլ ուժերի հետ միասին։ Շնորհակալություն և առաջ դեպի միասնական հաղթանակ։